Հայաստանի դպրոցներում ներդրվող ինժեներական լաբորատորիաների մասին ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունն ազդարարեց դեռևս 2014-ին։ Կարեն Վարդանյանն ասում է, որ լաբորատորիաների ներդրումը 2008-ին մեկնարկած Հայաստանում ռոբոտաշինության զարգացման և աջակցման ծրագրի նախատիպն է։ Նրա հավաստմամբ մեր երկրում նմանատիպ լաբորատորիաներ գործում են արդեն 100 դպրոցում։ Նպատակը մինչև 2019 թվականը հանրապետության բոլոր դպրոցները նմանատիպ լաբորատորիաներով հագեցնելն է։ Մենք դեռ ունենք 1300 քանի դպրոց, 200-ը հիմա այս արդեն ունենք, 100-ը մինչև տարեվերջ կավարտենք եւ մեզ կմնա 1100։ Այսինքն տարեկան գոնե 330 հատ մենք պետքա ուրեմն սարքենք։ Մինչև 19 թվականը, այդ 19 թվականին մենք դա պետքա լինի Հայաստանի այցեկարտը, որտեղ նելու համաշխարհային կոնգրեսը ինֆորմացիոն տեխնոլոգիաների։ Ըստ Կարեն Վարդանյանի, ոլորտը Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում ունի մոտ 2 միլիոն մասնագետի կարիք, այսինքն թափուր աշխատատեղ, եւ այդ ցուցանիշը աճի միտում ունի։ Հայկ Եսայանն էլ, որի գլխավորած ընկերությունը մեծ հետաքրքրություն է ցուցաբերել այս նախաձեռնության հանդեպ, ասում է, որ լաբորատորիաները հնարավորություն կտան հայ երեխաներին իրականացնել իրենց երազանքները։ Ամենակարևորը, որ մենք ստեղծենք հետաքրքրություն, ես ինքս փոքր ժամանակից հետաքրքրվել եմ եւ այդ հետաքրքրությունն ինձ բերել է ոլորտ, որ այսօր աշխատում եմ։ Եվ կարծում եմ ցանկացած փոքրիկի մոտ այս հետաքրքրությունը հենց հունիսի 1-ով բացելով, կարծում եմ դա իրանց մի փոքր նվեր է եւ այն ուղղությունն է մեր երկրի համար եւ մեր երիտասարդության, որը հետագայում շատ մեծ հնարավորություններ կտա։ Առաջին հերթին այն է, որ մենք ուշադրությունները սևեռում ենք եւ մենք գալիս ենք մեր արմատներից, այսինքն ինժեներական ուղղության, ինժեներական ոլորտի զարգացումը եւ հաջողությունը Հայաստանում էապես պայմանավորված է այն ավանդույթներով, ուրեմն ինժեներական, գիտահետազոտական նորարարությունների, հայտնագործությունների, որոնք որ Հայաստանում ավանդաբար եղել են։ Ընդամենը 25 տարի առաջ մենք ունեինք շուտ 100 000 մասնագետներ ներգրաված այս ոլորտում, այսօր ունենք ընդամենը 15-ը եւ հավակնում ենք 4 տարվա ընթացքում եռապատկել այդ թիվը։ Հայկ Չոբանյանը ներկայացնում է ինժեներական լաբորատորիաների անվանման նոր բրենդավորումը, այսուհետև դրանք կոչվելու են Արմատ։ Ինչպես ասում է մասնագետը, մենք նաև չպետք է մոռանանք մեր արմատները։ Ողանչ հասարակական կազմակերպությունում գործող լաբորատորիայում այսօր ուսանում է 20 երեխա։ Ըստ խմբավար Շաքե Երիցյանի, իրենց դռները միշտ բաց են բոլոր ցանկացողների համար։ Շատ բարձ քայլերի միջոցով երեխաները քայլ անում են ու մեկ էլ տեսնում ենք, որ հասան ինչ-որ արդյունքի։ Այսինքն ինչ որ խնդիր չկա, որ ինչ որ բարդության բան պետք է անել։ Մենք սարքել ենք մի խաղ բարալան անգլերեն, այն բանջարեղենների մասին է հիմա։ Երբ սխում ես բանջարեղենին վրա, ինքն իր անգլերեն թարգմանությունը ասում է, այտենց բարալան էի սարքել։ Պետությունը վճարում է լաբորատորիաների խմբավարների աշխատավարձերը, մասնագետներն ակնկալում են կառավարության օժանդակությունը նաև մյուս դպրոցները ինժեներական լաբորատորիաներով համալրելու գործում։ Հայկ Հովանեսյան, Հովանես Քյոսայան, Առաջին ալիք։